Հարցս ստայցյան տիկին Գրիգորյան ձեզ է ուղված, քանի որ խոսեցինք սահմանային իրավիճակի մասին, հետաքրքիր նաև այս օրերին Սյունիքում ակտիվ ընթանում է համայնքի ղեկավարների այս քարոզարշավը։ Ինչպես է գնահատում այս քարոզարշավի փուլը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ համայնքի որոշ ղեկավարներ գտնվում են անազատության մեջ։ Շատ լավ, լրություն խնդրում եմ։ Այո, գիտեք, որ հոկտեմբերի 17-ին տեղի են ունենալու տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ, այդ թվում նաև Գորիսում, և այս իշխանությունները պարզապես ջանք չեն խնայել, որպեսզի կոնկրետ պարոն Արուշանյանը հնարավորություն չունենա ֆիզիկապես ներկա գտնվելու։ Ակնհայտ է, որ քաղաքական հետապնդում է իրականացվում պարոն Արուշանյանի նկատմամբ, բայց քարոզարշավի ընթացքում նոր երանգներ են ստանում այս գործընթացը, և ըստ էության իշխանությունը ոչ թե քարոշչություն է իրականացնում, այլ կոնկրետ հակաքարոշչություն է իրականացնում պարոն Արուշանյանի նկատմամբ, փորձելով արատավորել նաև վերջինիս բարի համբավը և վարկը։ Եվ գիտեք, հասել ենք նույնիսկ նրան, որ օրինակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը փորձում է հարցականի տակ դնել պարոն Արուշանյանի մարտական գործողություններում մասնակցելու փաստը։ Այսինքն պարոն Խաչատրյանը նաև իր մյուս գործընկերները, որոնք Արցախյան պատերազմի ժամանակ ազգային ժողովից գումար էին վերցնում, որպեսզի հասնեն Սյունիք և Արցախ, հարցականի տակ է դնում, հասկանում եք, պարոն Արուշանյանի մարտական գործողություններում մասնակցել է։ Եվ առհասարակ այս պահին շատ բարձրագույն հայտարարություններ են հնչում, հատկապես վերջինի կողմից, և այստեղ էլ պետք է հասկանանք, թե պարոն Խաչատրյանը օրինակ ինչ լիազորությունների շրջանակներում է ակտիվ քարոզարշավ իրականացնում, որքանով ինձ է հայտնի, նա ընդհանրապես չի արձակուրդի մեջ չի գտնվում։ Եվ այս ընթացքում ես չեմ լսել, օրինակ, որ պարոն Խաչատրյանը խոսի Սյունիքում ստեղծված իրավիճակի, ճանապարհների, այն մասին, որ այս պահին ադրբեջանցիները գտնվում են Սելջուկում, այս ամենի մասին չեն խոսում, բայց պարոն Արուշանյանի բարի համբավը սևացնելու ակնհայտ գործողություններ կատարում են։ Եվ ես, եթե թույլ տաք, շատ արագ անդրադառնամ նաև մի հանգամանքի, դու գիտեք, որ վերջերս կառավարությունը հայտարարել է, որ 1 միլիարդ դրամ է ուղղում Սյունիքում որոշակի աշխատանք իրականացնելու համար։ Իհարկե շատ լավ է, որ 1 միլիարդ էլ չպետք է լիներ, շատ ավելի շատ ուղումներ պետք է լիներ Սյունիքին, հատկապես պատերազմից հետո, բայց սա տեղի է ունենում հենց ընտրություններից առաջ։ Եթե պարոն Արուշանյանը, նրա տեղակալներն այս պահին մեղադրվում են, և քաղաքական հետապնդում է իրականացում նրանց նկատմամբ, որովհետև վերջիներս ֆինանսական աջակցություն են ցուցաբերել, և դա քողարկում են կաշառքի ֆոնի ներքո, ապա այս պահին ակնհայտ է, որ 1 միլիարդ ուղում են հենց քարոզարշավի ընթացքում և ընտրություններից առաջ։ Բայց եթե պարոն Արուշանյանը ֆինանսական աջակցություններ ցույց տալիս պատերազմից հետո, և դուք դավորակում եք կաշառք, բասա ինչ եք որակում։ Եվ ընդ որում կաշառք են որակում ֆինանսական աջակցությունը մարդկանց, ովքեր իրենց տներն են կորցրել, շուրնուխցին, որ իր տունը կորցրել է, ասում է ֆինանսական աջակցություն ցուցաբերեք, մարդկանց ֆինանսական աջակցություն է ցուցաբերվում, և ասում է սա կաշառք է։ Գնացեք որոտանցիներին հարցրեք, մարդկանց ֆինանսական աջակցության համար 1000 անգամ տարել բերել են, ու ասում են, որ տանցիներին պետք է այդ գումարը չտրվեր, որովհետև նրանք դրա կարիքը չունենք, հասկանում եք, սահմանամերձ դարձած որոտանում մարդիկ ֆինանսական օգնության կարիք չունեն, բոլորը շատ հարուստ են ապրում, և շատ վտանգավոր մի թեզել է շրջանառվում, որ եթե պարոն Արուշանյանին միևնույն է ընտրեք, նա դուրս չի գալու, ինքն է մնալու կալանքի տակ, հա, այսինքն իրենք են սկսել որոշել, էլի, ով պետք է կալանքի տակ մնա, ով պետք է դատապարտվի, թե ով ոչ, սա անընդունելի է, պարոն Արուշանյանը կատարել է իր պաշտոնավարման ընթացքում շատ լուրջ աշխատանքներ է իրականացրել, և մարդիկ հնարավորություն ունեն իրենց վերաբերմունքը ցույց տալ հենց այս առիթով, և կարծում եմ, որ սա էական նշանակություն է ունենալու նաև հետագա գործիքնության առումով։